Փարիզից վերադառնալուց հետո Գրետան այսօր առաջին անգամ էր եկել մարզումների դահլիճ, բայց ոչ մարզվելու համար, եկել էր ընկերներին հանդիպելու պարաօլիմպիկ խաղերից ունեցած տպավորություններից պատմելու համար։ Լարված ու ծանրաբեռնված մրցումներից հետո Գրետան կարճ հանգիստ է վերցրել։ Մրցումից հետո ամբողջ ուժը տվեցի այդ մրցմանը, հիմա փորձում եմ մի փոքր հանգստանամ, մի փոքր կարոտեմ ծանրաձողը ու նորից մոտենամ իմ պարամունքներին։ Մուտքը դեպի մարզասրահ, որը Գրետայի մշտական մարզումների վայրն է, բավականին բարդ է ու անհարմար։ Անգամ այս հանգամանքը երբեք չի խանգարել նրան ամեն օր գալ այստեղ։ Ամուր կամքն ու ձգտումն է, որ Գրետային հաջողություններ է բերել ոչ միայն ծանրամարտում, նաև բասկամարտում լեռնադահուկային մարզաձևերում։ Պրոֆեսիոնալ ծանրամարտում ընդամենը 2 տարի մարզվելուց հետո 21 տարեկանում Գրետան գրանցել է իր առաջին հաղթանակը՝ նվաճել Եվրոպայի առաջնության արծաթե մեդալ։ 3 արծաթ, 2 բրոնզ, 2 ոսկի։ Սրանք միջազգային մեդալներն են, 7 մեդալները, իսկ տանը մոտավորապես 48 հատ մեդալ ունեմ, որը Հայաստանի մասշտաբով կազմակերպած միջոցառումներն են տարբեր մարզերում ու այնտեղ միշտ առաջի տեղ եմ նվաճել Հայաստանում բացարձակ չեմպիոն։ Արդեն 17 տարի Գրետան ծանրամարտում է, աշխարհի ու Եվրոպայի մրցաշարերում նվաճած մեդալների հարկն ու փայլը տարբեր են։ Կողքի են, բայց յուրաքանչյուրի համար ներդրած համառջանքերն ու ապրումներն են նույնը։ 7 անգամ բարձրացել է մեր երագույնը, աշխարհի գավաթի առաջնություն, Եվրոպայի առաջնություն, տարբեր երկրներում կայացած Եվրոպայի առաջնություն, միակ ցավալի դեպքը աշխարհի առաջնությունն էր, որը Դուբայում տեղի ունեցավ ու չգիտես ինչու 0 է ստացել ու հուսահատվել էի։ Դա 2023-ին է եղել, հուսահատվել, հիասթափվել է, անգամ սպորտը թողնելու միտք ունեցել, բայց իրեն բնորոշ համառության ու կամքի շնորհիվ կարճ ժամանակ անց վերակտել է իրեն, առաջինը վստահելով իր ֆիզիկական հնարավորություններին եւ ուժեղությանը։ Ինքը ունի մի հատ վատ բնավորություն, որ անհաջողության դեպքում դեպրեսիայի մեջ է ընկնում, բայց չի գիտակցում, որ այդ ամեն ինչը բոլոր մարզիկների մոտ կա։ Ուղղակի ինքը այդ դեպրեսիայից մի քիչ դժվար էր դուրս հանելը, բայց էլի իր մեջ ուժ է գտնում, այդ դեպրեսիայից դուրս է գալիս ու արդյունքը ցույց է տալիս։ Որոշ ժամանակ հետո փորձեցինք նորից հավաքել սպորտում, սպորտային ասպարեզում, որ զրոն ոչ մի բան չի կարող փոխել մարզիկի կյանքում, եթե ունի նպատակ, եթե ունի հաղթելու ճանապարհ։ Ու այդ զրոյից հետո առաջի մասնակցությունը, որ եղավ Վրաստանի վարկանիշային այդ մրցելույթներ, ու հենց այդտեղ վարկանիշ ձեռք բերեցի։ Մարզական կարիերան անկանխատեսելի է, եւ անհաջողությանը հաջորդած մեծ հաջողությունը եղավ Թբիլիսիում ձեռք բերած վարկանիշը, որը Գրետային Փարիզ 2024-ի պարաօլիմպիկ խաղերի մասնակցության ուղեգիր շնորեց։ Բարձրացրել է 114 կիլոգրամանոց ծանրաձողը, զբաղեցրել 6-րդ հորիզոնականը, բայց այս ցուցանիշը Գրետայի համար ամենակարևորն է, նա գերազանցել է երբևէ ունեցած իր արդյունքները եւ անձնական ռեկորդ սահմանել։ Այսքան տարիներ մասնակցելով եւ մարզումների ժամանակ ես երբեք 114 կիլոգրամը չեմ բարձրացել մարզումների ժամանակ, փորձել եմ, բայց միշտ չի ստացվել ու չեմ կարողացել մինչեւ վերջ ծանրաձողը հասնել իր ավարտին, ու այն քաշերը, որ նոր ես պատվիրեցի, դրանք իմ երկար տարիների պարապած եւ մրցումներ մասնակցած ամենաառաջի քաշերն էր, որ ես բարձր քաշերով ներկայացա պարաօլիմպիկ խաղերին, ոչ մեկը ես չէի բարձրացել ոչ մի մրցապայքարում, ամեն մոտեցումը գրանցվեց որպես անձնական ռեկորդ, իսկ 114 կիլոգրամով այս պահին զբաղեցնում եմ Եվրոպայի առաջին հորիզոնականը։ Եվրոպայում առաջին ուժեղ կին պարածանրորդի ուժը տարիքի հետ ավելի է մեծանում։ Գրետան իր ցուցաբերած արդյունքներով է համոզվել, ասում է, հոգեպես ու ֆիզիկապես ուժեղ են դարձրել երկու աղջիկները։ Փաստերն են ցույց տալիս, որ 3 ամառային պարալիմպիկ խաղեր մասնակցելուց ես շատ քիչ կիլոներ եմ բարձրացել, բայց երեխաների ծնվելուց հետո Փարիզ 2024-ը իմ 4-րդ ամառային խաղերն էր ու բարձրացել եմ առելի թվեր, որ նոր երբեք ես ջահել տարիներին չեմ բարձրացրել։ Ինքը շատ ուժեղ է, ավոր իր ուժերը ինքը դաժե իր վրա չի զգա, ինչ հարվածներ կա հասցնեմ արդուն, միաց թե դեպ հրեկը կնգի սպար։
Գրետային ծանրամարտում ուժ ու թեպեշ տվողը նաև ամուսինն է, ով Գյումրիում մարզումների ժամանակ Գրետայի կողքին է։ Մարզական ոլորտին էլ անծանոթ չէ։ Անձնական մարզիչը Երևանում է և ինչ չէ, որ կարողանում է մարզավիճակին հետևել։ Գյումրիում այդ կարևոր գործը ամուսնուն է վստահված։ Շատ ժամանակ ես էլ տանը չեմ դիտում, իսկ երբ որ մենք տանն ենք, ինքը տանը չի, այդպես համատեղում ենք, համատեղել է արդեն մեր համար, որ ժամանակ առ ժամանակ ինքը մեր կողքին պետք է չլինի, պետք է գնա մրցումների։ Մարզումների դադարը ընդամենը մեկ ամսով է, հետո վերադառնալու է մարզադահլիճ։ Առջևում պարարած ծանրամարտի աշխարհի առաջնությունն է, որին և պատրաստվում է մասնակցել։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։